Առաջ 12-ից 12-ից կես։ Բա ո՞նց է ժամը փոխվել։ Է բողոքեցին, ժողովուրդը բողոքեցին, մետրոյից պատասխան եկա, որ մտոն մետրոն ջրահեռացման ծրագիր է իրագործում, բայց մետրոն, որ սարքել են, մենք ստեղ ենք ծնվել մեծացել։ Մենք այդպես տրակոս չենք հիշում։ Սահավորը, ազնվությամբ ասեմ, ոնց որ կողդ մի հատ բոմբ գցեն։ Այդ աստիճանի։ Այո։ Բայ, քնած ժամանակ, ասում եմ, մնում փախտում են տեղերի։ Դե հարցում եղավ, դաժե ոստիկանությունից էլ մենք դիմեցինք, ոստիկանությունը դիմեց քաղաքապետարան, ասեցին ինչ որ այդ ջրերի հարցն է մետրոյի։ Սուտ են խոսում։ Բայց սուտ է դա։ Բացարձակ սուտ։ Մետրո սարքեցինք, մենք տենց ձայներ չենք լսել։ Մետրո ջուր են քաշում, տենց ձայներ չենք լսել։ Ինչի համար արվում, եթե դա։ Իմ կարծիքով, մեր կարծիքով, ասեց մենք բոլորս էլ գիտենք, որ մեր աշկը վախենա հանուն մեր երեխեքի, հանուն մեր երեխեքի, այդանք մտնենք սիթիզյոնա ինչա։ Գլենդելա, եթենք դրանց հետ պայմանագիր կապենք տները տանք իրանց հետանք։ Միջազգ եթե վերաբերվում է տներին, ասենք, շատ նենց պայմաններ են դնում, $600 գորի հայերեն չիտեմ, դադարկ տներ, քամբախ տեղեր, հեռու տեղեր, և ոչ մի բան չկա, ոչ մի, ոչ կոմունալ։ Ընդհանրապես մարդ ասած բառը 21-րդ դարում ենք ապրում։ Ոչ մի բան չկա եւ դա են առաջարկում։ Ո՞վ կհամաձայնվի կներեք։ Ոչ մեկը։ Այս մի հատ Հուսիսային պողոտայից մնացել էս հարավային լավ չախտեղը, ուզում են նենց անեն, որ ժողովրդին հանեն, առաջ կոչվում է շուկա, հիմա խանութներ ա, էդ էլ չեն թողում։ Ամեն ինչ է օլիգարխները վերցրել են իրանց ձեռքը եւ չեն թողում, որ ոչ թե մենակ մեր տարածքնա, ընդհանուր Հայաստանը չապրի։